Սիրելի բարեբաշտ հավատացյալներ եւ ազգայիններ, մեզի համար մեծագույն ուրախություն է պաշտոնապես հայտարարել, որ Հյուսիսային Ամերիկայի արևմտյան թեմի Հայաստանից եկեղեցվող հաստատման 50-րդ տարեդարձի պատմական առիթով թեմ բիդայցել է ազգիս վեապար հայրաբետ Նորին Սուրբոցություն դերդեր Քարեկին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսը։ Այցելությունը պաշտոնապես կսկսի ավանդական հրաշափարի արարողությամբ հոկտեմբեր 26-ին 5-7 երեկոյան, երբ սարգավակներ, հոգևորականներ, քույր եկեղեցու ներկայացուցիչներ, եպիսկոպոս Ածտաս, Վեապար հայրաբետ եւ անոր ուղեկցող շքախումբը գտնունին Սրբոց Ղևոնդյանց մայր դաժարեն ներս, նաեւ ողջունելով ամենանհայոց Վեապար հայրաբետը, գլսեն իր առաջին պատգամը նվիրված թեմի հաստատման 50-րդ տարեդարձին նվիրված։ Մենք ուրախ ենք հոգևին եւ ագնթեթ կսպասենք Վեապար հայրաբետի հովապետական այցելության արևմտյան թեմ եւ դարագույս ճանենք, որ հրաշափարի պատմական արարողությամբ սկսվող արարողությունները մեր թեմական գարույցեն ներս հատկապես Լոս Անջելոս հայության համայնական կյանքի մեջ պիտի լան հիշադակելի օրեր։ Հրաշափարի արարողության հրավիրված եք դուք բոլորդ։ Եվ այնուհետև Վեապար հայրաբետի հովապետական այցելության ժամանակացույցի մեջ կան նաև այլ ծրագրեր, ալլաբաշտոնական այցելություններ, հանդիպումներ, ալլա նաև ծրագրեր, որոնք ուղղակի կապված են մեր երեխաներու հետ, պատանիներու հետ, որոնց միամեն մեկը ըստ այնմ կազմակերպված է յուրաքանչյուրի թվականը նաև ճշտված եւ հայտարարված, բայց այստեղ իմաստնավորի մենք կուզենք նաև հրավիրել մեր երիտասարդությունը, որպեսի շաբաթ 28 հոկտեմբերին ժամը 11:30 առավոտյան ներկա գտնվին մդերմիկ հանդիպմամբ հայոց հայրաբիդի հետ, եւ այնտեղ առիթ եւ պատիվություն ունենան իրենց հարցերը, իրենց հուզո մտահոգությունները ներկայացնելու Վեապար հայրաբիդի ուշադրության։ Այս ուղղությամբ մեր ծելատությունը միտելավ, որ մեր ժողովրդի զավակներ եւ հատկապես երիտասարդներ այցելեն առաջնորդանի գայք էջը դեսնելու համար այն ուղեցույցը, որ պատրաստված է հատկապես երիտասարդության համար։ Երրորդ կարևոր հանգրվանը հայոց հայրաբիդի հովապետական այցելության բնականորեն հովապետական այցելության նաև ամենակարևոր գետը մենք միջուզեին գսել պիտի լա հայրաբետական բադարակը, որտեղի կունենա գիրագի օր 29 հոկտեմբերի Սրբոց Ղևոնդյանց մայր դաժարի մեջ։ Հրավիրված են մեր թեմի բոլոր հավատացյալները, արդեն իսկ թեմի եկեղեցիները խումբ առ խումբ արձանագրված են իրենց հավատացյալներով ներկա գտնվելու հայրաբետական բադարակին ողջունելու համար հայոց հայրաբետը, Սուրբ Պատարագի ավարդին հայոց հայրաբետը շքեղ թափորով մութ պիտի գործե Դրպանջյան հրապարակի վրա ներկայություն ցուցած ժողովրդի գազմի մեջ, եւ այնտեղ դեղի պիտի ունենա նաեւ մադաղի օրհնություն։ Մադաղի օրհնություն ծոնված այս թեմը հաստատող հիմնադիր հոգևորականներու եւ աշխարհիկ ծառայողներու հոգիներուն համար, նաեւ մադաղ ծոնված Հայաստան հայրենիքը պաշտպանող մեր քաչարի նահատակ զինվորներու հիշատակին։ Սիրելի բարեբաշտ հավատացյալներ, հովապետական այցելությունը թեմական կյանքեն ներս ընդհանրապես մեր ժողովրդի հոգևոր կյանքը դեպի դերազարթոն կարաշնորթող ուժագանություն իր մեջ։ Այս անգամ մենք որպես նշանապան ընդրած ենք վերաբրինք
մեր հավատքը։ Բնականորեն ժամանակներու հոլովույթի մեջ հաջախ, քանի որ մարդ ենք եւ դգար ենք, գրնա մեր մեջ նաեւ դգարանալ հավատքի յանքի զգացողությունը, ավասի քրաշալի արիթմը, երբ եկեղեցու բեդը, երբ հովաբեդը գայցել է իր ժողովրդին, սա գտարնա խթան, որ մենք նոր երանթով, հավատքի նոր ուժագանությամբ մեր հոգումը դա սևերումը դարձնենք, մայրաթոր սուրբեց միածինը, այն վայրը, այն սուրբողը, որտեղ իջավ միածին որդին և ոսկե ուջով նաև նշանագեց դեղը, որտեղ գարուցվեց առաջին գատողի գեն, որը նաև աղբյուրն է մեր քրիստոնեական հավատքի։ Հայոց Հայրապետի հովաբեդական այցելության ընթացքին մենք բազում առիթներով մեր սրդի խոսքը ձեր բոլորի անունով պիտի հղենք Հայոց Հայրապետին, բայց մեր սպասումն է, որ մեր ժողովրդի զավակներ ներգա լան, հաղորդվին Հայոց Հայրապետի պատգամներով և միասնապար նաև դոնախմբենք 90-ամյակը մեր թեմի հաստատման, բայց նաև դեսիլք ունենանք հավաքապար նոր 90-ամյակ մգերդելու հանուն Հայաստանի ցարակելական մեր մայր սուրբ եկեղեցու բայձարացման խնդիր, Աստված օրհնե մեր սուրբ եկեղեցին, ամեն։